Ես Տեր Սարգիս Քահանա Սարգսյանն եմ, Ապարանի Հովության հոգևոր սպասավորը, եւ այսօր կուզեմ խոսել մի մեծ տոնի մասին, Սուրբ Հոգեգալուստի մասին։ Կուզենամ նախ անդրադառնամ տոնին իր պատմությանը եւ ապա այդ տոնի խորհրդին եւ այդ տոնի նշանակությանը մեզ ամենքիս համար, որովհետև այդ տոնով է, որ ամենքս իր այդ տոնի խորհրդով է, որ ամենքս ամեն օր ապրում ենք այս երկրի վրա եւ առաջնորդվում ենք։ Ուրեմն Սուրբ Հոգեգալուստ, ինչու են կոչում Հոգեգալուստը եւ ինչպիսին է տոնի պատմությունը։ Նախ կուզեմ անդրադառնալ հենց Աստվածաշնչյան մեջբերմանը Գործ քառաքելոցից, այսպես է նկարագրում Ղուկաս ավետարանիչը։ Ասում է, երբ Պենտեկոստեի օրերը լրացան, բոլորը միասիրտ միատեղ էին, եւ հանգարծակի երկնքից հնչեց մի ձայն, Սաստի կողմից եկած ձայնի նման, եւ լցրեց ամբողջ այն տունը, ուր նստած էին, եւ նրանց երևացին բաժանված լեզուներ նման բոցեղեն լեզուների, որոնք եւ նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա, եւ բոլորը լցվեցին Սուրբ Հոգով ու սկսեցին խոսել ուրիշ լեզուներով, ինչպես որ Սուրբ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ կային Երուսաղեմում բնակվող հրեաներ, երկյուղած մարդիկ եկած երկնքի տակ ապրող բոլոր ազգերից, եւ երբ այս ձայնը լսվեց, բազմություն ավակվեց ու խռնվեց, որովհետև լսում էին, որ նրանք խոսում էին իրենցից յուրաքանչյուրի լեզվով, ամենքը հիանում էին եւ զարմանում ու միմյանց ասում էին, չէ՞ որ սրանք բոլորը, որ խոսում են, գալիլեացիներ են, բայց ինչպես է, որ մենք նրանց լսում ենք մեր յուրաքանչյուրի բարբարով, որ ծնված օրից խոսում ենք, մենք պարթևներ, մարեր եւ իլամացիներ, եւ նրանք, որ բնակվում են Միջագետքում, Հրեաստանում եւ Գամիրքում, Պոնտոսում եւ Ասիայում, Հրյուգիայում եւ Պամփուլիայում, Եգիպտոսում եւ Կյուրենիայի հարևան Լիբիայի շրջաններում, եւ Ռոմից եկածներ, թե հրեաներ եւ թե հրեության դարձածներ, կրետացիներ ու արաբներ, լսում ենք, որ նրանք խոսում են մեր լեզուներով Աստծու մեծագործությունների մասին։ Ահա Ղուկաս ավետարանչի նկարագրությունը, Սուրբ Հոգու գալստյան էջքի նկարագրությունը։ Ուրեմն Պենտեկոստեն հրեական մի տոն էր, որը տոնվում էր հրեական տոնից զատկից 50-րդ օրը, եւ հրեական Պենտեկոստեն իր մեջ ներառում էր հետեւյալ խորհուրդը։ Նախ այս տոնը նվիրված էր տարվա առաջին բերքի Աստծու տաճարին նվիրաբերմանը, եւ նաեւ Մովսես Մարգարեի միջոցով Սինա լեռան վրա Աստծու տասնաբանյա պատվիրանների ժողովրդին տերմանը։ Եվ քրիստոնեական զատիկը, որ տոնվեց, այսինքն Հիսուս Քրիստոսի հարությունից 50 օրեր հետո, ինչպես նկարագրում է Սուրբ Առաքյալները, տիրոջ պատգամի համաձայն մեկտեղ էին, միասին էին եւ սպասում էին տիրոջ խոստումին։ Իսկ որն էր այդ խոստումը։ Անդրադառնանք մեր տիրոջ քարոշչությանը եւ լսենք եւ վերհիշենք Սուրբ Ավետարանից, թե ինչ էր պատվիրել իր առաքյալներին մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս։ Սուրբ Հովհաննեսի ավետարանում կարդում ենք. «Եթե ինձ սիրում եք, ասում է Տեր Հիսուս, կպահեք իմ պատվիրանները, եւ ես պիտի աղաչեմ հորը, եւ նա մի այլ մխիթարիչ պիտի տա ձեզ, որպիսի հավիտյան ձեզ հետ բնակվի, ճշմարտության հոգին, որին այս աշխարհը չի կարող ընդունել, որովհետեւ նրան չի տեսնում եւ նրան չի ճանաչում, բայց դուք ճանաչում եք նրան, որովհետև ձեզ մոտ պիտի բնակվի եւ ձեր մեջ պիտի լինի, ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ»։ Եվ նույնպես մյուս հատվածը, երբ ասում է,
Այս բաները ձեզ ասացի միշտ ձեզ հետ են, իսկ Մխիթարիչը, Սուրբ Հոգին, որին Հայրը կուղարկի իմ անունով, նա ձեզ ամեն բան կուսուցանի և ձեզ կհիշեցնի այն ամենը, ինչ ես ձեզ ասացի։ Եվ դարձյալ նույն ավետարանի մեջ նաև Տիրոջ հետևյալ խոստումն ենք լսում Սուրբ Առաքյալներին. Բայց այժմ ես գնում եմ ինձ ուղարկողի մոտ, և ձեզնից ոչ ոք ինձ չի արցնում, թե ուր ես գնում, բայց որովհետև ձեզ այս բաներն ասացի, տրտմությունը լցրեց ձեր սրտերը, բայց ես ճշմարիտն եմ ասում ձեզ, լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, Մխիթարիչը ձեզ մոտ չի գա, իսկ եթե գնամ, նրան կուղարկեմ ձեզ մոտ։ Եվ դարձյալ, թե դեռ շատ բաներ ունեմ ձեզ ասելու, բայց այժմ չեք կարող տանել, բայց երբ որ գա նա ճշմարտության հոգին, ամենայն ճշմարտությամբ կառաջնորդի ձեզ, որովհետև ոչ թե ինքն իրենից կխոսի, այլ ինչ լսի, այն կխոսի, և գալիք բաների մասին կպատմի ձեզ։ Նա ինձ կփառավորի, որովհետև ինչ որ առնում է ինձնից, կհայտնի ձեզ։ Ամեն ինչ որ Հայրն ունի իմն է, դրա համար էլ ասացի ձեզ, թե ինչ որ առնում է ինձնից, կհայտնի ձեզ։ Ահա Տերը Տիրոջ խոստումը իր առաքյալներին տրված, և առաքյալներն էլ 3 տարիներ մնալով, սովորելով, մասնակից լինելով և ականատեսը լինելով Քրիստոսի փրկագործության խորթի կատարմանը, բազում հրաշքների, բժշկությունների, դեռ տակավին ամբողջացած չէին իրենց ուսուցման մեջ, ինչպես որ նշում է հենց ինքը Տեր Հիսուս Քրիստոս, և ասում է, որ ձեզ համար օգուտ է, որ ես գնամ, որպիսի Մխիթարիչը գա, որովհետև նրանք շատ բաներում դեռ հասու չէին, և պետք է, որ Աստծո հոգին գար, որպիսի իրենք անմիջական առաջնորդություն ունենային, և այս խոստումին հավատարիմ Տիրոջ հարությունից և ապա համբարձումից հետո, երբ որ Տերը իր վերջին պատգամները տվեց իր աշակերտներին և համբարձվեց հարությունից հետո 40-րդ օրը, աշակերտները միշտ միասին էին և սպասում էին Տիրոջ խոստումին, այսինքն հոգու գալստյանը, և ահա Սուրբ Հոգի Աստված իջավ, և ինչպես նկարագրում է առաքյալը, մի սաստիկ հող ձայն եղավ, որից որ բոլոր ներկաները ազդվեցին, բոլոր իրենց ուշադրությունները դարձրեցին դեպի այն տեղը, այսինքն դեպի վերնատունը, որտեղ առաքյալները հավաքված էին։ Եվ Սուրբ Հոգի Աստված եկավ և ասում է, նախ լցրեց այն տեղը, որտեղ իրենք գտնվում էին, և ապա իջավ այդ տեղում գտնվողների վրա։ Ահա այս նկարագրության միջից նաև առնելով Սուրբ Եկեղեցին հոգեգալուստի օրը տոնում է նաև որպես Սուրբ Երրորդության հաստատման և նաև Սուրբ Եկեղեցու հիմնարկեքի օր, որովհետև Տիրոջ պատգամի համաձայն է նաև, որ ահա կառուցվում են Սուրբ տաճարները, քարեղեն այս շենքերը, ինչպես որ Տերը ինքն է պատվիրել մեզ, թե ինչպես կառուցենք, և ասաց ու իր խոստումը տվեց, որ իր հոգին պիտի թափի, ինչպես որ վերնատան մեջ էլ ապացուցեց Սուրբ Հոգի Աստծու ներկայությամբ։ Եվ կատարվեց մի մեծ իրողություն, որը նման չէր մինչ այդ եղած բոլոր իրողություններին։ Իհարկե, Սուրբ Հոգու էջքը առաքյալների վրա և նրանց առաջնորդությունը Սուրբ Եկեղեցու մեջ եղածներիս յուրաքանչյուրիս համար է, մեր առաջնորդությունն է։ Իհարկե, կարող ենք հիշել նաև հին ուխտը, կարող ենք հարց տալ և ասել, իսկ միթե Սուրբ Հոգի Աստված մինչև հոգեգալուստը չկար։ Իհարկե, պիտի ասենք, որ աշխարհի սկզբից ի վեր կար Սուրբ Հոգի Աստված, որովհետև երբ որ կարդում ենք ծննդոց գիրքը, տեսնում ենք հետևյալը, ինչպես որ Մովսես Մարգարեն էլ նկարագրում է,
ասում է ստեղծենք մեր նմանությամբ մարդուն։ Բայց Սուրբ Հոգու ազդեցությունը հին ուխտում կատարվում էր ազդմամբ։ Այսինքն տեսնում ենք ասում է Սուրբ Հոգին իջավ, Սուրբ Հոգին հավանեց այս մարդուն, այս մարգարեին ընտրեց եւ նրան խոսեց եւ ուղարկեց։ Իսկ այստեղ ոչ թե ազդումն է, այլ անմիջական հպումը եւ ներգործությունն է երևում հոգեգալուստի պատկերի մեջ։ Սուրբ Հոգու աչքով, ինչպես որ հրեաների Պենտեկոստեն էր, որ իրենք տոնում էին Մովսիսական օրենքի հանձնումը իրենց, հիշում էին պատվիրանները, մեկ անգամ եւս որպես գլխավոր ուսուցում եւ գլխավոր քարոզ տարածում էին եւ վերահաստատում, ահա Սուրբ Հոգու գալուստով եւ աչքով վերնատանը Մովսիսական օրենքի փոխարինումը եղավ ավետարանական օրենքով։ Եվ ինչպես որ Սուրբ Հոգու մասին վարդապետությունն է եկեղեցում, Սուրբ Հոգին մարդկանց առաքինություններ շնորհողն է։ Յուրաքանչյուր առաքինություն ըստ եկեղեցու վարդապետության աստվածային պարգև է, որը տրվում է ամեն մի հավատացյալի Սուրբ Հոգուց։ Ինչպես որ Պողոս առաքյալն էլ նկարագրում է, ասում է, «Բաշխող հոգին մեկ է, պարգևները զանազան են»։ Բայց նույն հոգին է, որ շնորում է մեկին այսպես, մյուսին այնպես եւ ամենքին էլ տալիս է ըստ իր կարողության։ Եվ Սուրբ Հոգու աչքով էր, որ սկսվեց մի մեծ շարժուն, որը նման չէր աշխարհում մինչ այդ եղած որևէ մեկ տեսակի այլ շարժման։ Սուրբ Հոգին Աստծո անմիջական ներկայությունն ու ազդեցությունն է յուրաքանչյուր հավատացողի վրա, ինչպես որ Պողոս առաքյալն էլ փաստում է այս հանգամանքը Տիրոջով, թե ասում է, այլևս չկա խտրություն ոչ հրյայի, ոչ հեթանոսի, ոչ արուի է, ոչ էքի, այլ բոլորը մեկ են Քրիստոսով։ Ահա այս իրողությունը իրականություն է դառնում մեզանից յուրաքանչյուրիս համար Սուրբ Հոգու գալստյան խորհրդով, որովհետև ահա սրանով է, որ մենք ապացուցում ենք, որ Տիրոջն ենք պատկանում։ Ասում է, ով դավանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, նա Աստծու հոգով է, որ դավանում է։ Այսինքն Սուրբ Հոգի Աստվածը, որ մեր մեջ ամուր է պահում հավատքը, եւ այդ հավատքով էլ մենք փաստում ենք Քրիստոսի եւ Աստված լինելը, եւ կատարյալ մարդ լինելը, եւ աշխարհի փրկիչ լինելը։ Եվ Սուրբ Հոգու գալուստով մի իրականություն ստեղծվեց, եւ այս իրականությունը շարունակվեց ու շարունակվում է եւ պիտի շարունակվի մինչև Տիրոջ գալուստը, որը Սուրբ Եկեղեցու գոյությունը։ Եվ այդ, ինչպես որ Մովսիսական օրենքի համաձայն այդ օրը տրվում էր երախայրիքը, բերք ու բարիքը Աստծու տաճարին, տեսնում ենք նաև Գործ Քառաքելոցի մեջ, թե ինչպես Սուրբ Հոգի Աստված, երբ որ իջավ վերնատուն, Պետրոս առաքյալը, ասում է, հոգով առաջնորդված ելավ եւ Սուրբ գրքի վրա հիմնվելով, ինչպես որ դա անում էին հրեաների մեջ խոսելուց, եւ այժմ էլ մեր բոլոր քարոզներում, ինչպես որ մենք խոսում ենք, մենք հիմքը վերցնում ենք Սուրբ գիրքը, այսինքն ավելի հավաստի բան չունենք մենք վկայելու, քան Աստծու խոսքը։ Եվ Աստծու խոսքը որպես հիմք ընդունելով, ասում է, Պետրոս առաքյալը խոսեց, եւ ամենքին, որ զարմացած էին, հիացած էին, անգամ կային այդ հավաքվածների մեջ մարդիկ, որ ծաղրում էին, թե հարբած են, Պետրոս առաքյալը առաջին քրիստոնեական քարոզը խոսելով ապացուցեց, որ Քրիստոսը այն խոստացված Մեսիան, Աստծո ուղարկված Փրկիչը եւ Աստծո օծյալը, եւ
Այս լսելով ասում է մարդիկ հարցրեցին. Հապա ինչ անենք մենք, որպիսի մենք էլ փրկվենք։ Եվ ահա մեզ Սուրբ Հոգեգալուստը սովորեցնում եւ առաջնորդում է թե ինչ անենք, ինչպես անենք, որպիսի մենք էլ առաջնորդվենք դեպի փրկություն, այսինքն ասում է պիտի մեր մեջ ունենանք Աստծո հոգին։ Ինչպես որ Սուրբ Դավիթ թագավորն էլ Սաղմոսների մեջ ասում է քո բարի հոգին ինձ պիտի առաջնորդի դեպի երկիր, այսինքն դեպի փրկություն։ Եվ նաև պիտի փաստենք հետևյալը, որ այո, ամենքս Աստծուց իր Սուրբ Հոգով որ ստանում ենք պարգևները, մեզ Սուրբ Հոգեգալուստը սովորեցնում է, որ այդ պարգևները ոչ թե մենք պիտի մերը համարենք, պարծենանք եւ հպարտության մեղքի մեջ ընկնենք, ասելով թե ահա ես այսպիսի ձիրք ունեմ, ես այսպիսի շնոր ունեմ, այլ պիտի իմանանք հաստատապես, որ ամեն ինչ, ինչ որ ունենք, Աստծուց է եւ Սուրբ Հոգի Աստված է, որ տալիս է մեզ։ Ինչպես Պողոս Առաքյալն էլ Կորինթացիների թղթում մեզ համար յուրաքանչյուրից վկայում է հետեւյալը, որ Սուրբ Հոգով է, որ անուշահոտությամբ լցվեց ամբողջ տիեզերքը եւ մենք ինքներս էլ, որովհետեւ ասում է դուք եք Քրիստոսի բուրմունքը Սուրբ Հոգով, թե փրկվածների մեջ եւ թե կորստյան մատնվածների մեջ։ Եվ գլխավոր բանը, որ Սուրբ Հոգու աչքը բերեց, համընդհանուր սիրո գաղափարն է նաեւ, որ բերեց եւ վերահաստատեց այս երկրի վրա, որովհետեւ ամեն բան պիտի սիրով լինի։ Եվ որ մենք նայում ենք հին ուխտը, օրենքները, դրանք առավելաբար վերաբերում էին մարմնին, արտաքին մաքրություններին, ձևերին, հարաբերություններին, դրա համար էլ մեզ զգուշացնում է, ասում է, հոգին է կենթանարար, որ մենք երբևէ չանտեսենք հոգին։ Եվ ինչպես Տերը ինքն էլ ասաց, ասում է Կայսերինը Կայսերին, Աստծունը Աստծուն։ Մենք մարմին ենք եւ մենք հոգի ենք։ Պողոս Առաքյալն ասում է իմ մեջ երկու օրենք կա՝ մարմնի օրենքը եւ հոգու օրենքը։ Ահա այս հոգու օրենքն է, որ Սուրբ Հոգեգալուստով տրվում է մեզ մեկ անգամ եւս վերահաստատել, տրվում է մեզ կարևորել, որովհետեւ ամեն բարիքների, առաքինությունների հիմքը Աստծու հոգու ներկայությունն է։ Իհարկե, Սուրբ Հոգեգալուստով, որ եկեղեցու հիմքերը դրվեց, մեկ միասնական ընդհանուր եկեղեցի, այսինքն Աստծուն հավատացյալների մի համախումբ ստեղծվեց, նաև հենց Սուրբ գրքից փաստերով մենք վերցնում ենք նաև օրինակները եւ ուսուցումները այս օրվա համար, մեր կյանքի համար, այս աշխարհի իրողության համար։ Հոգեգալուստը, ինչպես նաև մեր մնացած բոլոր տոները, որ մենք տոնում ենք, չպիտի տոնենք որպես հիշողություն, որպես պատմական մի ակնարկ եւ պատմական դեպքի ուղղակի արձանագրում եւ վերհիշում, որովհետեւ ամեն մի խորհուրդ, տնօրինական խորհուրդ, մանավանդ ներկայ է մեր կյանքի մեջ այսօր։ Եթե մենք այդպես չընկալենք, որ այդ խորհուրդը հենց այսօր կատարվեց, մեզ հետ կատարվեց եւ մեզ համար կատարվեց, ապա մենք ոչինչ չենք շահի եւ կկորցնենք ճշմարտության ուղին։ Հիմա երբ որ անդրադառնանք հենց եկեղեցու պատմությանը, որպեսզի մեր այսօրվա կյանքի համար բարի օրինակ վերցնենք, տեսնում ենք հետևյալը։ Այո, Սուրբ Հոգի Աստծու աչքով ստեղծվեց եկեղեցին, մարդկանց հավաքական միասնությունը,
բայց այդ միասնության մեջ կային նաև խնդիրներ։ Եվ մարդկային միության ստեղծումը կարևոր են միշտ պահել, բայց կարևոր է նաև ուսուցումները հետևելով բաժանումներին։ Կարող ենք այսօր էլ տեսնել բազում բաժանումներ մեր մեջ։ Դրանցից կուզեմ հիշել նաև գրքին Սուրբ Ավետարանից մի դեպք, ինչի վրա կատարվեց բաժանումը, երբ որ ասում է ոչ թե հետևեցին Աստծու հոգուն, այլ տարվեցին երկրորդական բաներով։ Տեսնում ենք մի դեպք, երբ որ ասում է Պողոս Առաքյալը քարոզեց եւ Անտիոքում եկեղեցի հիմնեց, որտեղ էլի դեպ առաջին անգամ Քրիստոսի հետևորդներին քրիստոնյա կոչեցին, ասում են նրանից հետո եկավ Ապողոս անունով մի քարոզիչ, որ ավելի պերճախոս էր, սկսեց քարոզել եւ մարդիկ նրա քարոզի գեղեցկությամբ տարվեցին եւ ոմանք թեքվեցին դեպի այս նոր քարոզիչը։ Նա վատ բան չէր քարոզում, բայց ահա մարդիկ թողեցին ճշմարիտը, իսկականը, Քրիստոսին հետևելու իրենց գործը եւ պարտականությունը եւ խմբի բաժանվեցին։ Ոմանք մնացին Պողոսի հետ, ոմանք գնացին Ապողոսի ետևից։ Եվ Պողոսը այս բանը իմանալով գրեց նամակը եւ ասում է՝ գիտեմ, որ ձեր մեջ բաժանումներ կան, որտեղ Աստծու հոգին ինձ հայտնես դրա մասին։ Եվ ինչ ասում, ասում է՝ միթե ես ձեզ մկրտեցի։ Միթե ասում է՝ ինձ նով եղավ ամեն ինչ, ասում է՝ ինչ որ ես արեցի Քրիստոսով արեցի։ Եվ նույնն էլ ասում է՝ ինչ որ Ապողոսն արեց իր ճարտար լեզվով ու գեղեցիկ խոսքերով, ոչ թե իր փառքի համար արեց, այլ Քրիստոսով արեց ու Աստծո փառքի համար արեց։ Եվ ի վերջո խրատը Պողոս Առաքյալի ուզում ենք տալ, եւ ոչ միայն տալ, այլ նաեւ յուրաքանչյուրս մեր մեջ ամրագրել ու այս պատգամի վրա հաստատ մնալ, որ ասում է՝ հոգին մի մարեք։ Ուրեմն Սուրբ Հոգեգալուստը, որ տոնվելով Սուրբ Հարության տոնից 50-րդ օրը, տևում է 8 օր եւ մեզ, ինչպես որ տիրոջ խոստումը եղավ առաքյալների համար, այդպես էլ այսօր այդ նույն խոստումը իրականություն է դառնում յուրաքանչյուրիս համար, որ ամենքս Աստծուն հավատացող ենք, Աստծուն հետևող ենք, որպեսզի տիրոջ հոգին արթուն պահենք մեր մեջ, չմարենք տիրոջ հոգին եւ այդ տիրոջ հոգով լինենք, կարողանանք լինել միասիրտ ու միատեղ, կարողանանք լինել տիրոջ ուզածը, ինչպես որ Տերը ստեղծեց մեզ, հաստատեց մեզ, իր հիմքի վրա հաստատեց, եւ մենք էլ այդ նույն հոգով, չմարելով հոգին, կարողանանք մնալ տիրոջ վրա հաստատված, եւ եթե տիրոջ վրա հաստատված մնանք, պիտի կատարենք իր պատվիրանը, որ ասաց, թե եթե սիրեք իրար, կիմանանք, որ դուք իմ ենք։ Ուրեմ, թող Տերը օգնական ու զորավիկ լինի մեզ ամենքիս, որպեսզի մենք Սուրբ Հոգեգալուստով նորոգված քնենք եւ հեռացնենք այն ոգիներն ու չակերտավոր ասած հոգիները, որոնք տիրոջից չեն, հեռու վանենք մեզանից, որպեսզի կարողանանք լինել տիրոջ կամքով մեկ հոտ ու մեկ հովիվ։ Թող Տերը օգնական լինի, հաստատ լինի մեր հավատքը տիրոջ վրա եւ միասնական լինենք տիրոջ Սուրբ Հոգով, լինենք մեկ ազգ, լինենք մեկ հավատք եւ լինենք մեկ միասնական զորություն, եւ ունենալով տիրոջ հոգին, այդ հոգով
սիրո գաղափարով, տիրոջ քաղցրությամբ, ինչպես որ առաքյալների օրինակն էր, կարողանանք մեր միջից այդ բաժանումները վերացնել հասկացողությամբ ու ըմբռնումով, այդ դժվարությունները հարթել ու տիրոջով առաջ գնալ ու Սաղմոսերգուի ասացին թող տիրոջ հոգին առաջնորդի մեզ ամենքիս դեպի բարի երկիր ամեն